Հայաստանում անկախությունից իվեր տնտեսական կայուն զարգացման մոդելի ձևավորումը դարձել է ազգային կարևորագույներ խնդիրներից մեկը եւ ոչ միայն դա չգտել իր հիմնավոր լուծումը։ Այս խնդիրը հատուկ ուշադրությամբ պետք է արժանանալ verչին 3 տարում, սակայն ինք այժմ լեսել լեսելի են տնտեսական հեղափոխության mass-ին անորոշ եւ շատ դեպքերում էլ հակասական բնդումներ։ Պատերազմը բերեց իր դժվարությունները մի երկրում, որտեղ տնտեսական կայուն համակարգ չկար։ Հիմա ça ընդհանրապես, բայց <coughs> եթե խորքը վերաթարնանք, ուրիշ բան կա, որը չի փոխվել։ Հայաստանի տնտեսությունը մոնոպոլ է, ընդտատակյա է, այդ որ ասում են ՀԴՄ-ն ուզում են ընդտատակես տնտեսություն անեն։ Ես ենթադրում եմ, են, որ գյուղատնտեսությունը հիմնականում այդ անհատականի կողքին լադեֆունտիստական է, այսինքն կան Կալվատատիրական էլի նախքին տերմինով ասած, դա կա որտեղ մեր մեծահարուստներ մի մասը کازինոների տերեր են, մի մասը անհայտ ակումբով աշխատողներ են, մի մասը մեծ հողատերեր են։ Հարցը դժվար հաղթահարելի է նtense, նշում է Շիրինյանն ու հավելում՝ չկա հստակ հայեցակարգ եւ առաջարկ, որով պիտի երկրում հստակ փոփոխություն լինի։ Արման Բաբաջանյանն էլ հավելում է՝ նույնիսկ փոխությունը չկարողացավ վերացնել մեր տնտեսության հին առուծվածքը։ Նրանք ովքեր հիմնական, այսպես, տանող դերակատարներ են եղել տնտեսության մեջ, նրանք շարունակում են մնալ այդ դիսին եւ ըստեյության մեր տնտեսության հիմնական կառուցվածքը եւ կախվածությունը ներկրումից մենք չենք նבազեցրել եւ ներսում որովեգեր փչենք կենտրոնացնել մեր ուժերը որովհետեւ կարողանանք ուրեմն արտահանման վրա հիմնականում ուրեմն ծանդրացնենք մեր կարողությունները Դաշնքի անդամները վստահ են կայունիե զարգացող տնտեսություն ունենալու համար անհրաժեշտ է փոխել տնտեսական կառուցվածքը, որը պեսի սոսկ դեկլարացիաների ց անցում կատարենք հիմնարար լուծումների։ Գործող խորհրդարան առնվազն ճուներ այն կառուցվածքը համամասնության ուժերի գործող խորհրդարանո, որը ցուլ չեր տալիս նաև այդ олиգարխիկ տեսה համակարգից դուրս գալ։ Ես կարծում եմ, որ առաջիկա ընտրությունները նաև այսպիսի ուրեմն օրակարգ օրակարգ են ելում մեր Սեգան, որպես Սեվանին, որպեսի մենք այս հարցերը քննարկենք եւ բացառենք առհասարակ բիզնեսի եւ քաղաքականության համատեղ ուրեմն գոյությունը մեր քաղաքական կյանքում, ավելի եւս մեր խորհթարանոցում տަންտեսության բոլոր ուղություններով եւ բոլոր հատվածներով Dashink-ն ունի հետեւաբար ի ծրագրերում տեղեն գտել այս ամենը իրականություն դարձնելու համար կարեւոր բոլոր կետերը։ Մեր Dashink-ը արտունաբերության եւ բարձր տեխնոլոգիաների եւ այս իմաստով նաեւ մեր անվտանգության Ա, ապահովման, ուրեմն բանակի արդիականացման այսպես նպատակը պիտի դառնա մեր տնտեսության ողնաշարը եւ տնտեսության շոկեքարշը այն ներուժը որ պիտի կուտակվի բանակի շուրջ ընդունակ է մեր երկիրը տնտեսապես ոթքի հանել եւ կարծում եմ մեր ծրագրերը առաջարկած մեր ժողովրդին հենց այդ ընկալումը կունենան և մենք պատրաստ ենք դրաշurջ քննարկումներ սկսել եւ դրանք կոնկրետ կյանքի կոչել ընտրություններից անմիջապես հետո։ Շուկայի ժողովությունը լրացուցիչ դժգոհությունները առաջացնում, որը বেরում է ժողովրդի ահկատացում, իսկ քաղաքադժողորդը չի կարող գնողունակ լինել։ Հետևաբար շխթայական այս process-ը սփանում է պետությունն ու տնտեսությունը։ Պետությունը պետք է ղեկավարի։ Եթե հիմա պետություն իշխանություն չբերի դ դի այն օազիսները որոնց մարդկանց ջանքերով որպես տնտեսություն առաջացել են, առաջա որ են, ուրեմն ինչի մասն են խոսքը, ուրեմն սրանք պետի լինեն։ Մենք խորհրդարան անցնելուց մեր կողքին ունենալու են հասարակական կազմակերպություններ, որոնց ամեն ինչով օժանդակելու են, եւ մենք ասում ենք, որ պետության խնդիրը, պետության ներսում տնտեսական, իրավական բոլոր հարաբերությունները կարգավորելն է։ Մարիամ Փոկրիկյան, Մարի Մանուկյան, Արմենյուս